Կառավարության նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում մեկ հարց է Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին։ Հրատապություն պահանջող օրենքի նախագիծն արդեն օրակարգում է, նպատակն ազատել շահութահարկ վճարողներին 2020 թվականի երկրորդ եռամսյակի համար շահութահարկի կանխավճարներ կատարելու պարտավորությունից։ Ըստ նոր նախագծի ամբողջությամբ կվերանայվի շահութահարկի կանխավճարների համակարգը, սահմանելով, որ յուրաքանչյուր եռամսյակի շահութահարկի կանխավճարը կատարվում է նախորդ տարվա արդյունքներով հաշվարկված շահութահարկի գումարի 20%-ի և նախորդ եռամսյակի իրացման շրջանառության 2%-ի գումարներից նվազագույնի չափով։ Զուգահեռաբար վերացվում է կանխավճարի որևէ եղանակի ընտրության համար հայտարարություն ներկայացնելու պահանջը։ Այսօր շուրջ 7650 հարկվճարողներ պարտավոր են կատարել շահութահարկի կանխավճարներ, որոնցից միայն շուրջ 700-ն է օգտվել այս հնարավորությունից։ Խնդիրը այստեղ կայանում է նրանում, որ նախորդ տարին, որպես տնտեսապես ավելի ակտիվ եւ հետեւաբար այլ հավասար պայմաններում ավելի մեծ շահույթ գեներացնող հարկային տարի, ըստ էության պարտադրում է, որպեսզի ընթացիկ տարում, որը ցավոք աչքի չի ընկնում նույն տնտեսական ակտիվությամբ, հետեւաբար նաեւ շահութաբերությամբ, կատարել շահութահարկի կանխավճարներ հիմք ընդունելով նախորդ տարվա համեմատաբար մեծ շահութահարկի գումարները։ Ինքնին հասկանալի է, որ այս պահանջի կատարումը կարող է հանգեցնել եւ հանգեցնում է, այո, տնտեսավարող սուբյեկտների շրջանառու ֆինանսական միջոցների հետ կապված խնդիրների եւ այս նախաձեռնությամբ առաջարկում է լուծել այդ խնդիրը։ Այս փոփոխությունը ոչ թե ժամանակավոր է, այլ մշտական, այսինքն տնտեսվարողն այլևս ստիպված չի լինի ամեն տարի մինչև մարտի 20-ը հայտարարություն ներկայացնել, թե որ տարբերակով է շահութահարկ վճարելու, ավտոմատ կընտրվի այն տարբերակը, որն ի օգուտ տնտեսվարողի է։ Դրա հետևանքը լինելու այն, որ տարվա ավարտին հարկվճարողները դիմելու են հարկային մարմնին եւ ավել վճարած կանխավճարի գումարները հետ ստանալ։ Այսինքն սա մի կողմից բարդություններ է ստեղծում տնտեսավարող սուբյեկտների համար, կապված նրանց իրացվելիության ցածր մակարդակի հետ, մյուս կողմից անհամաչափ, անհավասար դրամական հոսքեր է գեներացնում արդեն պետական բյուջեի հետ փոխհարաբերությունների համատեքստում, որովհետեւ ստացվում է, որ հաջորդ տարեսկզբին փաստորեն հարկվճարողները կարող են դիմել եւ շահութահարկի գումարները հետ ստանալու պահանջ ներկայացնել։ Ըստ հեղինակների նախագծի ընդունումը ինչ որ առումով հակաճգնաժամային միջոցառում է, հարկային արձակուրդ, որը թույլ կտա մեղմել կորոնավիրուսի հետևանքով տնտեսվարողների մոտ ծագած իրացվելիության խնդիրը, ազատելով նրանց երկրորդ եռամսյակի համար շահութահարկի կանխավճարներ կատարելու պարտավորությունից։ Մյուս կողմից շահութահարկի կանխավճարների համակարգը կդառնա ավելի ճկուն եւ տնտեսվարող սուբյեկտների ընթացիկ իրացվելիության տեսանկյունից նպաստավոր։ Ըստ Արթուր Խաչատրյանի կառավարության աջակցությունը տնտեսվարողներին հատկապես այս օրերին առավել քան կարևոր է։ Կարևոր է, որ կառավարությունը ընդառաջի եւ տնտեսվարողներին իրական աջակցություն ցույց տա։ Հարկային մասով կարծեմ կառավարության 4-րդ միջոցառման մեջ էր, որ որոշակի իբրև թե օգնություն էին նախատեսում եւ անտոկոս վարկ էին տրամադրում, որ տնտեսվարողը վարկը վերցնի եւ գնա մի անգամից հարկ վճարի, դա մենք բավականին խիստ քննադատեցինք, որ ինչ իմաստ ունի մարդկանց գցում եք վարկի տակ, վարչահարությունն եք մեծանում, գումար եք քշում բանկային համակարգի միջոցով եւ եթե ուզում եք օգնեիք, վարկային արձակուրդ տրամադրեք, ներողություն, հարկային արձակուրդ տրամադրեք եւ այս նախաձեռնությունը կարելի է դիտել որպես հարկային արձակուրդ, թեկուզ մի հարկատեսակի մասով եւ թեկուզ ընդամենը մի եռամսյակով։ Խաչատրյանի դիտարկմամբ սա այն դաշտն է, որտեղ շատ տնտեսվարողներ են տուժում։ Եթե մարդը T-1 տարում բավականին հաջող տարի է եղել, իսկ T տարին իր համար ոչ հաջող տարի է, ապա ոչ հաջող տարում ինքը կանխավճար է տալիս ելնելով T-1-ի հաշվարկներից, ինչը բավականին մեծ բեռ է տնտեսվարողի համար, թե կանխիկի արտահոսք եւ թե ընդհանրապես շահույթի տեսանկյունից։ Նախագծի պահանջարկը կար դեռ մարտ ամսից, սակայն այն իրողություն է դառնում միայն 2 ամիս անց։ Կառավարությունը կատարում է հերթական ուշացած քայլը, փորձելով գոնե այս անգամ չունենալ անցանկալի հետևանքներ։ Շատ ավելի շուտ կառավարությունը պետք է տնտեսվարողներին աջակցություն ցուցաբերեր, որովհետեւ կանխիկի խնդիրը շատ կարևոր է, ձեռնարկությունների շատ տեղասնան կրնալուց առաջ կանխիկի լիկվիդանության ճգնաժամն ունենում, խնդիրն ունենում եւ սրանով նաեւ լիկվիդանության հարցը կլուծվեր։ Իհարկե ավելի շուտ դա պետք է արվեր, մարտին պետք է արվեր, բայց գիտեք ավելի լավ է ուշ, քան երբեք։ Իհարկե ուշացած է,
ինչպես եւ կառավարության շատ եւ շատ քայլեր եւ վերջերս նաեւ անխոստովանությունը, որ մենք այդքան գումար իզուր տեղը վճարեցինք, իհարկե ուշացած է։ Կառավարության ուշացած քայլերի պատճառով այսօր նախաձեռնող կողմը պետք է հասցնի մինչև հունիսի 20-ը ունենալ օրենքն արդեն ընդունված ու ստորագրված տարբերակով։ Տնտեսվարողները իրենց շահութարկի կանխավճարների համար վերջնաժամկետ որպես ունեին հունիսի 20-ը։ Մենք հասցնում ենք մինչև հունիսի 20-ը օրենքն ամբողջությամբ ընդունել, այսինքն ազգային ժողովը իր մասով կանի, մնացած մասով դուք որպես կառավարության ներկայացուցիչ ոնց եք պատկերացնում ու մինչև ամսի 20-ը գալը մարդիկ արդեն հնարավորություն կունենան այդ մասով այս հնարավորությունից օգտվել։ Այո, մեր նպատակադրումը այնպիսին է, որ հասցնենք օրենսդրական փոփոխությունը կատարել եւ ազգային ժողովի հավանությանը արժանանալու հանրապետության նախագահի կողմից ստորագրվելու պարագայում հասցնենք այն հրապարակել, որպեսզի ուժի մեջ մտնի մինչև այս տարվա հունիսի 20-ը, ինչու, որովհետև ինչպես դուք նշեցիք, հունիսի 20-ը երկրորդ անգամ կանխավճարի կատարման վերջնաժամկետն է եւ ըստ էության, եթե չենք հասցնում այդ ժամկետում վերանայել եւ ուժի մեջ մտցնել նոր օրենսդրական կարգավորումը, ապա ստացվում է, որ երկրորդ եռամսյակի համար կանխավճարը պետք է կատարվի նախորդ կանոններով որոշվող չափով։ Մարիամ Փոքրիկյան, Arnews։ Ցանկացած տնտեսական քաղաքականություն բխում է արժեքային համակարգից։ Եվ դա ապահովում է ընդունված օրենքների շարունակականությունը։ Եթե արժեքային համակարգը հստակ չէ, ինչպես որ հայտարարեց մենք իզմերին չենք հավատում, օրենքները էլի դարձյալ տարբեր են լինում։ Այսինքն մի օրենքի տրամաբանությունը չի անպատասխանում մեկ այլ օրենքի տրամաբանությանը։ Տեսեք, եթե վերցնենք օրինակ շահութարկի մասին օրենքը, եթե 25 միլիոնից պակաս են որևէ ընկերության շրջանառություն, միկրոձեռնարկության շրջանառություն, ապա հարկ ընդհանրապես չի վճարում։ Այսինքն ստեղ ցածր եկամուտ ունեցող հարկ չի վճարում։ Այսինքն այդ տրամաբանությունը ակնկալվում էր, որ պետք է աշխատեր նաև գույքահարկի պարագայում, այսինքն եթե որոշակի շեմից ներքև է քո գույքի արժեքը, անկախ նրանից կադաստրային մասն ենք խոսում, թե շուկայականի մասն ենք խոսում, դու էլի պետք է չվճարես գույքահարկ, բայց միտեղ դու չես վճարում, միտեղ սկսում ես վճարել, եւ ստեղ հարց առաջանում, իսկ այս խզումը ինչի, քո տրամաբանությունը ուրեմն շարունակական չի, հետևողական չի, դու հետևողական չես քո քաղաքականության մեջ։ Եթե դու տանում ես գույքահարկում պրոգրեսիվ սանդղակի, ապա ինչի պրոգրեսիվ սանդղակը անեցիր եկամտահարկից։ Եվ այստեղ դա բերում է խիստ անորոշություն եւ ընդհանրապես երբ մենք ասում ենք կառավարության տնտեսական քաղաքականությունը մեզ համար հասկանալի չի, հա այս պարագայում, այս 3 օրենքների պարագայում մենք տեսանք, որ այս տրամաբանությունը խեղված է եւ ստեղ անհրաժեշտ է որ կառավարությունը հետեւողական լինի, որպեսզի նաեւ որոշակիություն մտցնի թե ֆիզիկական անձանց համար, թե իրավաբանական անձանց համար։ Մի օրենքը կարող է փոփոխություն մտցնել, իհարկե կարող է դրական ազդեցություն ունենալ, մանավանդ որ այս կանխավճարները իրոք բավականաչափ խնդրահարույց էին եւ միշտ այս հարցը բարձրացվել է։ Եթե տարին լավն է եղել նախորդային, այս տարին վատն է, դու խնդրի առաջ ես կանգնում։ Եթե անցյալ տարի վատ էր, այս տարի է լավ, իհարկե դու շահեկան վիճակում ես գտնվում, բայց սա ռիսկ է, ավելի լավ այս ռիսկից ընդհանրապես մաքրես, քան թե մարդիկ սկսեն ուրեմն կանխատեսել, լավ կլինի, թե վատ կլինի։ Վերջերս տնտեսական մի քանի նախաձեռնությամբ կառավարությունը հանդես եկավ, որոնք ու չասեմ փոթորկեցին, որովհետև գիտեք հասարակության ուշքու միտքը համավարակն է, բայց որոնք բավականաչափ հարցեր առաջացրեցին։ Առաջինը վերցնենք գույքահարկի մասին օրենքը։ Ակնկալվում էր, որ փոփոխություն պետք է լինի, որովհետև երբ կառավարությունը նվազեցրեց եկամտահարկի տոկոսադրույքները եւ շատ ավելի վատ հանեց պրոգրեսիվ ուրեմն հարկման սանդղակը, պարզ դարձավ, որ կառավարությունը ֆիսկալ խնդիր պետք է ունենա, որովհետև եթե դու հարկերիդ մի մասից հրաժարվում ես, բայց պահում ես պետական ծառայությունների նույն մակարդակ, ապա ուրիշ տեղից պետք է այդ հարկային առաջացած դեֆիցիտը փակես։ Եվ կառավարությունը չի էլ թաքցնում, որ իրենք ուղղակի հարկերի փոխարեն գնում են անուղղակի հարկերի հետևից։ Եվ ակնկալվում էր, որ գույքահարկը, ակցիզային հարկը եւ այլն պետք է բարձրանա։ Հիմա ինչ իրենք արեցին։ Բարձրացնում են սանդղակը, բարձրացնում են գույքահարկի ուրեմն հարկերի սանդղակը եւ գույքահարկի բեռ են դնում մարդկանց վրա։ Եթե համեմատում ես մեքենայի վրա գույքահարկը եւ բնակարանի վրա գույքահարկը, պարզվում է, որ այստեղ մեծ խզում կա, անտրամաբանական է։ Ես իմ 97 թվականի մեքենայի վրա ավելի շատ գույքահարկը մեքենայի համար
ավելի շատ գույքահարկ են վճարում, քան թե 3 սենյականոց բնակարանում։ Սա տրամաբանական է, պետք է այդ փոփոխությունը լիներ։ Բայց այս փոփոխության, որքան էլ որ մտադրությունը լավն է, կան բավականին խութեր։ Եվ եթե այս օրենք օրինակ լուրջ հանրային քննարկման կամ մասնագետների քննարկման առարկա դառնար, այդ խութերը դուրս կգային։ Օրինակի համար վերցնենք, ենթադրենք մարդ է, որը ակադեմիկոս է, պետության նկատմամբ արժանինքներ ուներ, ներդրում է ունեցել եւ պետությունը, սովետական միությունն ասենք, թե նա 65 թվականին Տերյանի վրա տուն է հատկացրել։ Այդ բնակարանի գույքահարկը էապես բարձրանալու է, բայց այդ մարդը ակադեմիկոս է եղել։ Հիմա իր եկամուտները շատ չեն բարձրացել, հավանաբար երեխաներ ունի, որոնք էլի օլիգարխներ չեն, որոնք էլի միլիոնատերեր չեն, որտեվ գիտեք ակադեմիկներ են, գիտության մարդիկ, իրենց զավակներն էլ հավանաբար այդ ուղղությամբ են գնացել։ Հիմա այս մարդու վրա դու միանգամից մեծ հարկային բեռ ես դնում։ Ինքը չի կարողանալու գույքահարկը վճարի։ Քանի որ չի կարողանալու գույքահարկը վճարի, որպեսզի չգնա դատարան, գիտեք, ԴՀԿ, դատարան եւ այլն, ինքը ստիպված պետք է տունը վճարի։ Այսինքն այդ տների գները միանգամից կընկնեն։ Մարդը շտապ պետք է վճարի։ Եվ ովքեր կգնեն այդ տները։ Պարզ է, որ կողքի ակադեմիկոսը չի գնի եւ եկի նկատմամբ որոշակի արժանինքներ ունեցող մարդը չի գնի։ Այդ տունը կգնեն հին կամ նորահայտ օլիգարխները։ Այսինքն ինչ ենք սանում, մենք մարդկանց ունեզրկում ենք, դրդում ենք, որ մարդիկ իրենց միակ ունեցվածքը էժան գնով, որովհետև գույքարկ ինքը պետք է վճարի, շուկայական գնի դեպքում ինքը պետք է սպասի, ստիպված պետք է շուկայական գնից էժան վճարի, որպեսզի չընկնի դատարան։ Արդյոք մենք դա ենք ուզում անենք։ Իհարկե ոչ։ Դրա համար առաջարկը ինչ պետք է լիներ, օրենքը ընդունելուց հետո կնքված գործակների դեպքում, այսինքն նա ով որ այդ տունը գներ, իսկ ամենավերակացությամբ կգներ հարուստ մարդը, այնա պետք է իմանար, թե ինչքան հարկ պետք է վճարի, որովհետև երբ այդ ակադեմիկոսը 91-92 կամ 5 որթևին տարավ սեփական աշնորհեց իր բնակարան, ինքը ոչ չգիտեր, որ 2020-21 թվականին ինքը հսկայական հարկ է վճարելու։ Դա մեկ։ Եվ երկրորդը, ես իզու չէ որ սկսեցի իմ խոսքը տնտեսական քաղաքականության եւ արժեքային համակարգի մասին։ Հունվարի 15-16-ին արտոժույթի միջազգային հիմնադրամի գործադիր տնօրենը Լիստալինա Գեորգիևան շատ հետաքրքիր հայտարարություն է, որը կարելի է համարել պատմական, որովհետև փոխում է Բրետոն Վուդզյան ինստիտուտների քաղաքականությունը։ Նա հայտարարեց, որ հաջորդ ճգնաժամի պատճառը դառնալու է սոցիալական անհավասարությունը։ Եվ պետությունները պետք է իրականացնեն քաղաքականություն, որով պետք է մեղմեն այդ սոցիալական անհավասարությունը։ Մեր իշխանությունները ցավոք սրտի նման բան չեն անում, ընդհակառակը հանելով պրոգրեսիվ հարկման սանդղակը, նրանք մեծացնում են անդունդը հարուստների եւ աղքատների միջև։ Հիմա ինչ են ասում են հարկային բեռը պակասացեցին քաղաքացիների վրա։ Եթե դու ուզում ես հարկային բեռը պակասացնեիր, զուգահեռ իջացնեիր այդ սանդակը, նա որ վճարում էր 23%, թող հիմա 20 վճարի, ով որ 25 էր վճարում, թող 22 վճարի, ով որ 28 էր վճարում, թող 25 վճարի։ Ոչ, ասենց ամբողջը իջացրեցին, պակաս եկամուտ ունեցողները ավելի քիչ են վճարում, այդ հարցում իրանք իհարկե մի քիչ ավելի լավ վիճակում են, բայց շատ փող ստացողները շատ ավելի մեծ հարկային արտոնություն ստացան, հարկային արձակուրդ ստացան։ Եվ դա կբերի նրան, որ այս մարդկանց միջև եկամուտների անդունդը ել ավելի կխորանա, այսքան հաջորդ ճգնաժամի հիմք են դնում։ Հիմա նույնն էլ այստեղ են կանում։ Ես երբ օրենքը կարդացի, ուրեմն փոքր հաշվարկներ արեցի, թե ինչքան կլինի տարբերությունը։ Եթե օրինակ հիմա իրանք իհարկե առաջարկում են, որ կադաստրայինի փոխարեն անցնեն մոտարկված շուկայական գնին, դա նոր կադաստրային համակարգի կբերի իհարկե, որովհետև բնակարանի գինը կախված է նաև չգիտեմ, պարկետ է խփած, լամինատ է խփած, թե լինոլեում է փռած, նույն շենքի մեջ։ Այսինքն փաստորեն սա քողարկված կադաստրային գների մեծացում է։ Հիմա եթե այսօրվա կադաստրային գինը եւ գալիք կադաստրային գնի տարբերությունը երկու լինի, այսինքն իրանք երկու անգամ մեծացնեն, ասեն շուկայական կադաստրային գինը թերագնահատված է երկու անգամ։ Եթե նախկինում մարդու տունը գնահատված էր 2.5 միլիոն, ինքը հարկ չէր վճարում, կամ հարկ չէր վճարում։ Եթե հիմա իրանք երկու գործակիցը կիրառեն եւ հարկման բազան դառնա 5 միլիոն, մարդը պետք է վճարի սեփական տան վրա 2.5 միլիոն, բնակարանի վրա էլ 2.5 միլիոն, 2.5 հազար դրամ տարեկան, իհարկե մեծ բան չի։ Հիմա եթե 7 միլիոն էր այն ժամանակվա կադաստրային արժեքը, դառնա 14 միլիոն,
5 ույքարկով վճարում եք 41, նորով մի դեպքում 10,000, մի դեպքում 9,000։ Տարբերությունը կարևորը սանում է, կազմեց 256 անգամ ավել պետք է վճարի։ Եթե մարդու տունը 15 միլիոն էր, հիմա դառնավ 30 միլիոն, ինքը վճարում է մի դեպքում 33,500, մի դեպքում 30,000, տարբերությունը 1,96։ Եթե 15 միլիոն էր, կամ 25 միլիոն էր, լավ, սենց ասենք, 15 միլիոն էր, հիմա դարձավ 30 միլիոն, 1,56 է վճարել, 1,56 անգամ, կամ 1,61 անգամ, բայց եթե մարդու բնակարանը 80, ինչ ասեմ, 55 միլիոն էր, ինքը վճարում է 1,54 անգամ ավել, այսինքն այդ ամբողջ բեռը գալիս է քիչ տուն, քիչ արժեք ունեցող մարդկանց ուսերին, լավ, թվում է թե լավ բան են անում, բայց էլի ամբողջ հարվածը գալիս է համեմատաբար փոքր գումար ունեցող մարդկանց վրա։ Եվ սա կարող ենք նայել, այսինքն թե 3 անգամ է տարբերությունը, 4 անգամ է, 5 անգամ է։ Այսինքն ում տուն տան արժեքը, չգիտեմ, 21 միլիոն է գնահատված, նա 3,9 անգամ ավել պետք է վճարի, քան թե անցյալ տարի։ Ում տունը գնահատված է, ասենք, չգիտեմ, 375 միլիոն, տեսեք տարբերությունը 45 միլիոն եւ 375 միլիոն։ Նա ավել է վճարում ընդհանրապես 3,12 անգամ։ Հասկան որտեղ է այստեղ արդարությունը։ Փոխանակ հիմնական բեռը դնեն հարուստների վրա, որովհետեւ մեր մոտ էլի որ նայենք այդ ջինի գործակիցը, որը ցույց է տալիս հարստության եւ եկամուտների տարբերությունը շատ մեծ է։ Եթե գնահատենք օրինակ համաշխարհային տնտեսական ֆորումի մեթոդաբանությամբ տնտեսական ներառականությունը, Հայաստանը շատ վատ վիճակում է գտնվում։ Եվ փոխանակ քաղաքականություն տանեն, որպեսզի այդ ներառականությունը մեծացնեն, անհավասարությունը մեղմեն, թե եկամտահարկի մասին օրենքով, թե գույքահարկի մասին օրենքով, այս մարդիկ մեծացնում են անդունդը հարուստների եւ աղքատների միջև։ Եկամտահարկը գնում է պետական բյուջե եւ այստեղ իհարկե լրաց դներով նվազեցնելով սանդղակները եւ հանելով պրոգրեսիվ այդ սանդղակը իրանք գումար պակաս կստանան։ Գույքահարկը տեղական ինքնակառավարման մարմիններ է գնում, այսինքն կմեծանա տեղական ինքնակառավարման մարմինների համայնքների բյուջեները, բայց գումարը չի գա պետական բյուջե։ Իհարկե սա որոշակի չափով պետական բյուջեն կազատի համայնքային ծրագրերին ուղղելու բեռից, բայց շատ մեծ չի լինի այդ դեֆիցիտի լրացումը։ Բայց սկզբունքորեն ես ձեր հետ համաձայն եմ, կարճաժամկետ խնդիրներ լուծելու փոխարեն, լուծելու խաթր, մարդիկ երկարաժամկետ առումով խնդիրներ են սարքել։ Եթե այս ուրեմն անդունդը մեծանա, սոցիալական անդունդը մեծանա, հետագայում լուրջ խնդիրների առաջ ենք մենք կանգնելու։ Եվ զարմանալի է ժողովրդական շարժման արդյունքում եկած իշխանությունը, որը տրամաբանորեն պետք է լիներ ձախ ուղղվածության, ընդգծված աճ քաղաքականություն է վարում, ինչ որ իրեն նախորդող համարը բոլոր իշխանությունները անկախությունից ի վեր։ Այսինքն աճ ուղղվածությունը դա տնտեսական, ազատականներն են, պահպանողականներն են, լիբերտարիաններն, ովքեր ասում են, որ հասարակության հիմքը ազատ մարդն է։ Մարդու ազատությունը, թող մարդը ազատ աշխատի, ինքը կստեղծի բարիք, ինքը կստեղծի տնտեսական բարեկեցություն եւ մնացածների համար բարեկեցություն կապահովի։ Քան Ադամ Սմիթի ասելով պրոբլեմը կառավարությունը ոչ թե պրոբլեմի լուծումը, այլ հենց պրոբլեմն է։ Պետությունը պետք է քիչ միջամտի։ Հանգիստ թող։ Նիկոլ Փաշինյանի ասածն է, գիտեք, ասկան վեր կաց եւ քայլիր, 3 լեզու սովորիր, չգիտեմ, մասնագիտություն զուրկ բեր, աղքատությունը գլխիդ մեջ է, եթե աղքատես քո մեղքն է։ Ձախ գաղափարախոսություն, ընկերվարներ, սոցիալիստներ, սոցիալ-դեմոկրատներ ասում են, որ քո հիմնական արժեքը սոցիումն է, հասարակությունն է, եւ հասարակությունը պետք է հոգատար լինի հասարակության անդամների նկատմամբ։ Եվ մեր սահմանադրությամբ մենք սոցիալական պետություն ենք։ Այսինքն պետությունը պետք է օգնի լուծելու այն մարդկանց կարիքները, ովքեր դա չեն կարող անեն։ Եվ եթե մարդկանց մեջ այդ փոխօգնությունը չկա, հասարակությունը կփլվի։ Մեր նման պետությունները, ովքեր կանգնած են արտաքին մարտահրավերների առաջ, եթե ներհասարակական համերաշխությունը չլինի, արտաքին ճակատում դու չես կարողանա պայքարես։ Եվ դա համար ենք մենք ասում, որ պետությունը, ճիշտ է, բոլոր խնդիրներն իր վրա չպետք է վերցնի, բայց պետք է օգնի մարդկանց լուծելու իրենց հիմնական կարիքները, եթե մարդը դա չի կարողանում անել։ Այսինքն վերաբաշխման գործառույթով լավ վերցնի կոպիտ ասած շատ հարկ վճարողից գումար եւ տա քիչ եկամուտ ունեցողն է։
Խոսքը չի վերաբերվում մենակ նպաստին չի վերաբերում, խոսքը ունակ օգնի փոքր եւ միջին ձեռնարկատերերին։ Օրինակ եմ ասում։ Օգնի գործազուրկներին աշխատանք գտնելու, այսինքն զբաղվածության խթանման ծրագրեր իրականացնել։ Մեր մոտ դա էլ չի արվում։ Լսեք, կառավարությունը իր ծրագրի մեջ նես մի թեթև ակնարկել էր ՓՄԶ-ների մասին, բայց ինչ քաղաքականություն է վարում, որպեսզի փոքր եւ միջին ձեռնարկատիրությունը զարգանա։ Որևէ բան չի արվում։ Ինչ քաղաքականություն է արվում, որպեսզի մոնոպոլիաների դերը նվազի։ Ինչ հակամենաշնորհային քաղաքականություն է։ Երբ խոսում ես կառավարության հետ, իրանք չեն խոսում, իրանք հայտարարում են, որ մոնոպոլիաներ այլևս չկան։ Երբ ասում են եղբայր, մի հատ մոնոպոլիայի անուն ասա, որը կար 17 թվականի դեկտեմբերի 31-ին, բայց չկար 19 թվականի դեկտեմբերի 31-ին, որևէ ընկերության անուն չեն նալիս։ Լսեցնում են քեթրինի մասին։ Այսինքն ինչ էս ամբողջ տնտեսական հեղափոխությունը բանանի հետ էր առնչվում։ Բանանային հեղափոխություն չարեցինք, չէ՞։ Լուրջ փոփոխությունների ակնկալիք ուներ ժողովուրդը։ Դա չարեցին, մի հատ բանանի մասին են խոսում, որոնց գները էլի ապես չի տարբերում, քան 2017 թվականին։ Հի ասում են մենք ջանքեր ենք թափում այս կողմենքում, բայց ջանքը մի բան է, արդյունքը մի բան է։ Որևէ ապրանքային շուկայում, որևէ ծառայությունների շուկայում տնտեսական կառուցվածքի փոփոխություն մենք չենք տեսնում։ Այսինքն որևէ բան այս մարդիկ չեն անում, որպեսզի տնտեսական կառուցվածքը փոփոխվի։ 2, 3, 4, 10 տարի առաջ տնտեսական կառուցվածքը հիմնված էր հանքահումքային արդյունաբերության վրա։ Հիմա էլ է նույնը։ Նայենք մեր տնտեսական ապրանքային, ուրեմն ապրանքային շուկան։ Կտեսնենք, որ հիմնական մասը էլի այդ բաներն են, հանքահումքային արտադրությունն է։ Արտահանման մեջ հիմնական մասը հանքահումքային արտադրությունն է։ Եվ եթե իրանք իրոք ուզում էին անեին տնտեսական հեղափոխություն, պետք է քայլեր ձեռնարկեին տնտեսության կառուցվածքը փոխելու համար։ Եվ քայլեր պետք է ձեռնարկեին սոցիալական անարդարությունը մեղմելու ուղղությամբ։ Որևէ բան չի արվել։ Եթե որևէ բան չի արվել, չես կարող այլ արդյունք ակնկալել, քան թե դու ունեիր ընդհանրենք 2008-ի տնտեսական ճգնաժամի պայմաններ։